Har gelir jogo bort. Menk hayeng, bolor hayeng. Այսօր եթե մենք իրայդ չէ բոլոր հասկանում է, բայց մենք հայենք։ Ամեն մեկը գրնալ պատմություն, մեկ հատ գուսակցություն համար ծարայեցի, կամ ուրիշ կրոնին հավաքեցի, բայց մի մորնանք մենք հայենք։ Մենք հայություն ամեն աշխարը, թե մեր հայոց լեռնաշխարհին վրան զուլում եւ զուլված ապրել է։ Ոչ թե մեծ եղերն է սկսել 1915-ին, շատ-շատ 100 տարիները Եկ մեր հայրենիքը բռնագրված օդար իշխանները արդեն զուլումի տակ ապրել է, զուլում զուլված։ Այդու համար ինչ տեսակով մենք հայ ենք։ Հայը ամեն տեսակ թարսապացի հայը լալը։ Հայը ամեն ինչ նվեր ուրիշին համար, բացի հայի նվեր դալը, հայի օգնելը, հայի ցանկը, հայի հոգի ունենալը։ Այդու համար մենք հայերը դժվարը միանալ մեկ հատ խոքի, մեկ հատ բրուսկը։ Մենք հայը աշխարհը բոլորը մեզի սիրում է, որովհետև մենք բոլորը նվեր գուտան, բայց բոլորը մեզի նվեր չի գուտան։ Բոլորը նայեցի եւ օգնեցի, որպես մենք այս վիճակը կան։ Եթե մենք այս սխալներ անում ենք, մենք օգնում ենք ուրիշները, որպես մենք մեր վիճակը դժվարում ենք։ Այսօրվան Արավելյան Հայաստան այս փոքր Սալմանը մեզի շատ տեսնում է։ Արցախյան ինքնավարում շատ տեսնում է։ Արեմտա Հայաստանու հայ լինելը շատ տեսնում է։ Ո՞վ է որոշում հայ լինելը։ Ո՞վ է պիտի ցել դու հայը։ Մենք առաջին պետք է հավատանք մենք հայը։ Մենք պետք է մեզի առաջին հարգենք։ Ամեն մեկը գրոնը գուսակցական է, իդեոլոգիա, ռոպագանդա ուրիշներին համար է։ Մենք ասում ենք մենք հայկի որդ, իսկապես մենք հայկին որդի, հայ երկրին զավակները։ Եթե իսկականը մենք պետք է մեր իսկական արմատները փնտրել։ Եթե չփնտրել, զոլված օդարտուն հայրենի խոսքին մեզի չհասկանում է։ Ինչպես կարնալ ուրիշ հայախոսը հայտունը մեզի հասկանալ, մեզի փնտրել։ Մինչև երբ օդար երկիրները ապրում եւ սպրված մնում է, անհայրենիք մնալ։ Մենք այս հայոց լեռնաշխարհի վրան միշտական 2 միլիոն տարի այստեղը բնիկ է, բայց միշտ օդար երկիներ փնտրում է եւ ասում օդար երկիները սրբազան միեկ հավատողները, Մեկկե միս հավատողները, Երուսաղեմը, չգիտեմ ուրիշները։ Բայց դարոն աշխարհը սեր սրբազան հայրենիքը մեկը դերյակ չէ, ինչ չէ, ուրը դարոնը։ Փնտրում է միշտ օդարտուն եւ լասում է օդարտունը։ Մենք բնիկ ենք, բնիկը նշանը հայոց աշխարհի Հնորան, արևը, սարը, անտարը, լեռները։ Այսօրվան այսօր այս Հայաստանը մասը բոլոր հայտուն իսկապես հայը, հայը զգում է։ Մինչև երբ մեր երեխաները օդարի համար մադաղել, նահատանքներ, մինչև երբ այս հայրենիքի համար մենակ ինքնապաշտպանում եւ զոհել հայրենիքի համար։ Բայց ինչպես հասկանում են եւ ուրիշները կնատադրում են, մենք սկում է Հայաստան եւ մենք դժվարի մեջ ենք։ Դուք հող ունե, հող պետք է մշակել, ծեր հայրենիքը, ծեր նախահայրենը հողը մշակեցի, հող։ Եթե դուք կտրվազը ծեր հայրենիքի հողին հետ, ինչ պետի բոլորը ակադեմիկուսները դառնալ, հետո ուրիշները համար զարայել։ Սովետի առաջը բոլոր հայերը հողը մշակում են։ Այսօրվան դարբերված է։ Ամեն մեկ իրեն գրոնը սուրբը, իրեն գուսակցական սուրբը, բայց թող իրեն սուրբությունը, իրեն ընդանիքը, իրեն հայությունը լա։ Հայ լինելը համար։ Կուրմը, փաստադրումը գրնալ չհարգել, բայց ինքը փաստադրում է սեր հայրիկները, մայրիկները, արմատները, մեծ Տիգրան հայը, հայկը, հայը, սրանք քրիստոնյա չէ որևէ դեպք։ Եթե սրանք քրիստոնյա չէ, արեմը Հայաստան 50 միլիոն ապրողը սրանք քրիստոնյա չէ, ինչպես կգրնան ընդունել։ Մեկ հատ դեր հայր փնտրել, որպես ինքը ընդունել ինքը հայը, հա։ Մենք հայ ենք, բայց քիչ ենք։ Մենք հայ ենք, քիչ ենք, մենք շատ ենք։ Պետք է մեր հոգի փնտրել։ Մեզի զանոթանալ մենք ովը։ Մեր զավակները այստեղը լալում է, մեկ հայ կար իրեն բարի վսելը։ Արեմը Հայաստան Սասունը, Մուշու, Վանու, Տիգրան Աղերտը։
Men kichan Tajikistan'a bolar Turk'a. O darı güzazı men untunu me? Betke hastakın. Men kauslerin aşkari pınike. Yete aşkarin. Miç azgayın oren kivran petutun ist. Untun vazı. Sa mer iravunke. İravunk nere mek mezi növer çıgudal. Men betke arnel. Vera gaynel. Tu kuzeser hayrenike. Aroxlana. Urahlana. Parilina tuk petka ashkatel never zarael masnaksel badas khantun versel mekim müsün vran knata durma yes hayelin ay maracin imk imin knata durma boşte müsnere im sıkanlar petka aracin tesnam ura işte gayutun Yerevan'ı meçe ura Sırangist kapes haye bu oyun ura iren hakim yes hangisten Yes hangisten bas haytun ura ure iren hangisinden tun bargıma ova megavora Rusistan Amerika ova megavora bolor megavora menk megavora menk megavora Rusistan hamar zarar 5 milyon hayka Amerika hamar 2 milyon ka uriş nerke bas menk pekka mezi hamar zarar ay Lestel tog aşkarı mezi Mer lasunt İşbez lesez, himat mer sayla lesel. Men ka ye bidik, unen al ye koytun unenk. Te aysteklini te aramı te aysteklini, sa mer iravunkı. Mer iravunkı betke men gün tunel ye paşpanel. Yete ser hay hoki inzi haskasar, yete çi haskasar, duk menal laser. Şunlar akalım.